որ դուրս է գալիս քո միջից, քո վատ նախընտրության պատճառով։ Նայիր մաքուր աչքերով, եւ քո մեջ չար ցանկություն չի ծնվի։ Մեղքը գլխավորողը եւ չարիք ծնողը սատանան է։ Տերն է ասել, եւ ոչ թե ես։ Նա ասել է. Սատանան մեղանչել է ի սկզբանն է։ Նրանից առաջ ոչ ոք չի մեղանչել։ Շատ գեղեցիկ եւ հստակ բացատրություն է, որ որտեղից է գալիս մեղքը, ինչի է վերածվում։ Իրենք հետաքրքիր է, երբ որ արդեն առաջ Հովանես 7-րդ գլուխը մեջ բերեց Երանելի մեր եկեղեցու, ընդհանրական եկեղեցուն եւ նաեւ անշուշտ մեր եկեղեցու մեծագույն սուրբերից մեկը, վարդապետներից մեկը, գյուղի Երուսաղեմացին, բերեց, ինչպես ասացի, առաջ Հովանես 7-րդ գլխից, որ բառերը հետեւյալն են. ով մեղք է գործում, այդ սատանայից է, քանի որ սատանան մեղանչող է ի սկզբան է, այսինքն սկզբից մեղանչողը սատանան է։ Եվ այստեղից կարծում եմ կարելի է սկսել, որ ի վերջո մեղքը մտավ աշխարհ, որտեղ շատ հաճախ այս չարի ու բարու գաղափարը միշտ կա մեր իրականության մեջ, եւ միշտ մարդկանց հարց, մարդիկ այդ հարց ունեն, թե ինչ է մեղք կամ ինչ է չար, ինչ է բարի։ Շատ անգամ մարդիկ հերետիկոսության են գնում կամ սխալ ճանապարհով են գնում, ասում են Աստծո առաջ չարը գոյություն էր։ Աստված ինչու՞ Աստվածը չարը ստեղծեց։ Աստվածը չարը ստեղծել, ինչու՞ Աստված ցույլ տվեց, որ չարը որ կար, շարունակեր իր գործունեությունը։ Բայց հստակ ասում է ինքը, որ ի սկզբանն է չարը մեջտեղ եկավ։ Հետաքրքիր է, գիտեք ինչ է, որ եւ այստեղ մենք միշտ ուզում ենք շեշտել, մենք չարի մասին հատուկ հաղորդում ունեցանք եւ այս հարցերին փորձեցինք պարզաբանել, ուղղակի չվերադառնալով մի հետեւյալ միտք։ Երբ որ մենք խոսում ենք չարի կամ սատանայի մասին, միշտ պիտի հիշենք, որ սատանան ինքը հրեշտակ է։ Եվ սա միշտ հիշեցնենք, ճիշտ է, կարող է ոմանք մի քանի անգամ լսեն սա, բայց գոյություն ունի ազատ կամքի գաղափար, եւ այս մասին մենք շատ լիդեր անդրադառնանք, այսինքն այն, որ Աստված քեզ չի պարտադրում, որ դու քայլես այս ճանապարով, կամ քեզ չի պարտադրում, որ սա ուտես, այսինքն այլ խոսքերով քեզ ռոբոտ չի դարձնում։ Այսինքն այդ հրեշտակները բոլորը բարի էին, բայց որոշ հրեշտակներ փորձեցին Աստծուն նմանվել, եւ դուրս եկան Աստծո կամք։ Այսինքն եթե հիմա մեկը ինձ ասի ազատ կամքի որն է, ես պիտի ասեմ, որ եթե մարդ կամ հրեշտակ, որ երկուսս էլ ունենք ազատ կամք, չունենայինք, նշանակում է, որ մենք իբրև այդպեսին անձ չենք։ Այսինքն Աստված կարող էր այդ ըմբոստացող հրեշտակներին մեկ անգամ մեկ հարվածով վերացնել, մեջտեղից հանել, բայց քանի որ ազատ կամք էր տվել, որպեսզի իրենք որոշեն ինչպեսին պետք է լինեն, ինչ մոդացում պետք է ունենան, դրա համար էլ թույլ տվեց, որպեսզի նրանք շարունակեն իրենց վիճակը։ Գիտեք ինչն է հարցը, ուզում եմ ասեմ, չարի սկզբնավորումը հենց այդտեղից է գալիս, այսինքն եթե ազատ կամք չլինի, այո, մարդուն չես կարող մեղադրել, որ ինքը չար արեց, որովհետև սա պիտի ասի Աստված ինձ թելադրեց։ Բայց մյուս կողմից էլ դու էլ մարդ չես կոչվի, որովհետև կարծես դու կլինես այսպես ռոբոտի նման, քեզ ոնց են կոճակը սխման, որ առաջ գնաս, պիտի գնաս հետ, պիտի գաս հետ կգաս, վերանդ բաց հացկեր, փակի միկեր եւ այլեւ այլ, այսինքն դու էլ անznavorություն իբրև այդպեսին մարդ չի լինում։ Արդեն կլինես ստրուկի պես։ Եվ դրանով դու Աստծո պատկեր էլ չես ունենա։ Այո։ Չէ՞ որ Աստծո պատկերը մեր մտքի, մեր խելքի, մեր հոգու մեջ է, այսինքն մեզ առանձին գործելու հնարավորություն տրվեց։ Եվ եթե դու առանձին ես գործում եւ դու առաջագործության գագաթնակետնես, ուրեմն նաեւ պատասխանատու ես քո արարքի համար։ Շատ հաճախ, երբ որ մենք մեծանում ենք, մենք մեր օրինակով ժամանակին մեր ծնողը, ասենք, հաց էր պատրաստում, ասում էր՝ «Կեր, պիտի ուտեինք»։ Մի քիչ մեծանում ենք, հանկարծ գում ենք, որ չէ, այս պահին ես օրինակ չեմ ուզում, սա ուզեմ, սա եմ ուզում, իմ կամքը սա է, չնայած ծնողս ուրիշ բաներ թելադրում, բայց ես ուրիշ բան եմ ուզում։ Եվ այստեղ կոնֆլիկտ է սկսվում։ Հասարեն մի ասիջանի մի գիտակցության, որտեղ արդեն քո կամքդ, քո կամքդ ոչ թե ուզում ես թելադրես, ներողություն, քո ծնողին չես թելադրում, քո կամքդ ունես, ասենք, այն նախասիրությունները, որ քո ծնողդ ունի կամ որևէ մեկը, արդեն չի համընկնում քո նախասիրության, որովհետև Աստծո կողմից քո կամքդ արդեն տարբեր է, մոդեցումը տարբեր է լինում։ Դրա համար օրինակ ես իմ տղայիս 28 տարի մեծ եմ, ինչքան էլ փորձեմ, ասենք, իր տարիքային վիճակի մեջ մտնեմ, նորից չպիտի կարողանամ, որովհետև վերջի 28 տարի առաջ եմ ընկել։ Նույն պատմությունը քո վերաբերյալ է, դու ել ասենք քո ծնողի վերաբերյալ, ասենք կամքդ պարտադրել է սխալ է, որևէ մեկը իր կամքը ուրիշին իրավունքի պարտադրելու, եւ դրա համար ասում են, ես մարդը ստան մեջ բռնատեր է, չէ՞, որովհետև միայն իր խոսքն է անցնում։ Ուրեմն Աստված բռնատեր չէ, եւ դրա համար ասում ենք Աստված սիրող Աստված է, բայց մյուս կողմից մեզ է մնում մարդուն կամ տրվյալ դեպքում հրեշտակին, որ հասկանա, որ Աստված եթե մի բան արեց, որ իր կամքին կարելի է հակառակ կամ վատ թվար,
քանի որ նա սիրող է եւ կատարյալ սիրող է, մեր ծնողները շատ հաճախ կարող են եւ սխալվել եւ դա լինում է կյանքում, բայց Աստված երբեք չէ, դրա համար ես մեջբերեցի տատեվացում, որ կատարյալ բարին է։ Եվ մենք փորձում ենք կատարյալ բարից հեռանալ եւ ժամանակավոր բարին հետեւել։ Ուրեմն, քանի որ կատարյալ բարից հեռացավ չարը, միտքս վերադարձնեմ դրան։ Ուրեմն դրա համար նաեւ ինքը դարձավ մեղքի առաջի հիմքը, որովհետեւ երբ որ աղբյուրից լույսի աղբյուրից հեռանում ես, ինչքան հեռանում ես, այնքան թորոմում ես, չէ՞, ծաղիկին բերենք։ Այնքան խավարին ես պատանում։ Աստծո, ուրեմն չարը ոչ թե ինքնին գոյություն ունի, ինչպես հայերը ասեն, այլ չարը բարու բացակայությունն է։ Շատ պարզ բառով, եթե բարին բացակայում է, եթե լույսը չկա, խավարն է այնտեղ, բայց եթե լույսը կա, խավար չկա իրականում։ Ուրեմն խավարը լույսի բացակայությունն է, դրա համար չարը սկսվեց չարը, սատանայով։ Եվ այստեղ նաև վերենք համեմատենք նույնը Ադամի եւ Եվայի պարագային։ Նայում։ Աստված իրեն ընդդրիշն տվեց, ամեն ինչ տվեց, վերջում էլ ասաց, որ փորձի համար, տեսնելու համար մարդը արդյոք իր սահմանի մեջ է կամ իր սահմանի մեջ չէ, ասաց, որ այսքան պատկերացեք հազարատ, եթե ասենք բարիկ կա, եւ 1001-յոթ բարիկի համար Աստված ասում է, բարիկից չպետք է օգտվեք։ Փորձելու համար մարդուն, տեսնի մարդը արդյոք ինքը այդ իր կամքի ուժը մեջ է կա թե չկա։ Եվ մարդը փաստորեն օծը, որ սատանայի կերպարանք ուներ, օծը եկավ կնոջը խապեց, ասելով, որ սուտ է ասում Աստված, ուզում է, որ դուք նմանվեք իրեն, ծզի մահ չկա, եւ դա կերեք, կտեսնեք, որ անմահ կդառնաք։ Եվ օծը խապեց անշուշտ կնոջը, դեպ գործվեց առաջին մեղքը։ Եվ որ նրանք մեղքը գործեցին, իրենց աչքերը բացվեցին, որովհետեւ միչ այդ մերկ էին եւ չէին իմանում, որ իրենք մերկ են, որովհետեւ Աստծո պարտեզի մեջ իրենք առանց որևէ այդ վիճակի ման էին գալիս։ Գիտեք, այսքան որ աչքերը բացվեցին, ասեցիք, ուղղակի ես իբրև հերոստատիզող եմ, նա ոման կարող են մտածել, ինչ կա դրա մեջ վատ։ Չէ՞ որ ասում են վերջո, ասենք ժողովրդական խոսքը, ոչ թե աչքերդ բացվեցին, տեսար, հասկացար, բայց այս դեպքում եկեք ճիշտ հասկանանք, եւ դուք դրա համար հուսով եմ, որ մարդիկ հասկանան, մերկ էին եւ չէին ամաչում։ Երբ որ մենք եւ շատ այս օրինակը շատ տեղին է, երբ որ մենք տեսնում ենք, ասենք իմ զավակի պարագային, որտեղ փոքր մանուկ է, երեխան, երբ որ մեղքի գիտակցությունը չունի, իբրև այդպեսին, ասենք բարոյական մեղքի, կրքի, գաղափարը իր մեջ չկա, ինքը ասենք, եթե մերկ է կամ ոչ մերկ, իր համար տարբերություն դա չի անում։ Բայց երբ որ արդեն մի քիչ մեծանում են, հասկանում են, որ կիրք գոյություն ունի, որ ինչ որ բարոյական սահմաններ կան, եւ իրենք իրենք են, չէ՞, փակում, ասենք իրենց մասերը, որոնք որ պիտի փակ լինեն։ Նույնը այս պարագայում էր, ասինքն ու Ադամն ու Եվան բարոյապես մաքուր էին, անարատ էին։ Եվ ասում է, երբ որ աչքերը բացվեցին, մերկ էին եւ ամաչում էին։ Նայիր, այս շրջանում դժբախտաբար այնքան ամոթի զգացումը վերացել է հայք, որ մարդ մեր ժողովուրդ այդ ամոթի զգացումը ունի։ Ես տարիներով հոգեվոր հովիվ եմ եղել Հայաստանի մեջ, եւ այդ ամոթի զգացումը բոլոր մարդկանց մեջ կար։ Մանհարմար էինք զգում, իբանանեին, կամ ասենք ցնողի նկատմամբ։ Գիտես, երբեմն բաներ կան, որոնք ամաչում ես, որովհետեւ մեծը կա, նստում ես նույնիսկ որևէտեղ, ուզում ես իրեն օգնացնես։ Այդ հարգանքը, այդ ամոթի զգացումը կա։ Այսօր, երբ որ այդ ամոթի զգացումը վերացել է, վերանալ բառը հանեմ, որովհետեւ շատ ծանր կլինի, չափից ավելի մեղմացել է, մարդիկ դարձել են արդեն մեղսալից։ Հասկանում ես, եւ փողոցում կարող է համբուրվեն կամ մի բան անեն, եւ ամոթի զգացում չկա։ Կողքովդ անցած անտարբեր միել նայես, ինձ պետք է չի որ նայես, հասկանում ես։ Այնց առաջին մարդը, որ մեղք գործեց, Աթամը, մերկ էին եւ ամաչում էին, ամոթի զգացում կար հենց առաջին մարդու մոտ։ Պատկերացրու՞մ ես, քանի միլիոն տարի է անցել, եւ մենք այդ ճանապարհով եկել ենք, մեր ժողովուրդ այդ ամոթի զգացումը ուներ, ինչու է այդպես թուլացել։ Գիտեք, երկու բան, նախ առաջինը, երբ որ կարդում ենք խորանացու ողբը, երբ որ ինքը թվում է այն արատները, մեղքերը, քանի որ խոսում ենք մեղքերի մասին, որոնք որ հայ ազգը կործանեցին, վերջում ասում է սերն ու ամոթը բոլորից վերացած։ Այդ բառը դուք չասեցիք, բայց խորենացին ինքն հենց այդ բառը օգտագործում է։ Եթե ինքը ապրեր էս դարում 21-րդ դարում, երևի կկարկամ էր, որովհետև եթե 5-րդ դարում էր սերն ու ամոթը վերացած, ուրեմն այս դարում ինչ եղել, ուրեմն այս դարում ընդհանրապես չքացած է երևի, ասենք իր տեսանկյունով, եթե նայենք։ Իսկ երկրորդ բանը, քանի որ դուք խոսեցիք եւ բերեցիք, ասենք բարոյական նորմերի հարցը, իմ կարծիքով այստեղ տեղին է խոսել նաեւ այն մասին, որ առաջին մեղքը, երբ որ մենք հիմա խոսեցինք, գործվեց, ասենք Ադամի ու Եվայի, սա բարոյական մեղքերի վերջը, որտեղ չլսեցին Աստծո պատվիրանը, որը որ իրենց համար բարիք էր։ Եվ երբ որ մենք նայում ենք հնգամայցեն, օրինակ ծննդոց 5-ում մենք տեսնում ենք, որ օրինակ համար, երբ որ Ենովքը արդար համարվեց, կամ արդար բառը չգործացեմ, երբ որ Ենովքը Աստծուն հաճելի համարվեց,
Եվ այստեղ բառը կա, ասում է, Ենովքը քայլեց Աստծո հետ։ Եվ դրա համար ինքը երկինք համբարձվեց։ Քայլել Աստծո հետ, հիշեցնում նաև, որ ասենք Ադամն ու Եվան լսեցին Աստծո ոտնաձայները։ Աստծո ոտնաձայն լսելը, Աստծո հետ քայլելը ավելի շատ, որ ճանապարհ պիտի գնաս Աստծո հետ։ Հետագայում նաև կարելի է նմանացնել Էմաուսի ճանապարհի գաղափարը, բայց գիտակցաբար քայլել նշանակում է, որ Աստծո պատվիրաններին համահունչ քայլել, և սա բերեց նրան, որ ինքը երկինք վերացավ։ Այսինքն Աստծո պատվիրանները քեզի մեղքից բավական հեռու են պահում, ոչ թե բավական ավելի չափից ավելի։ Պատվիրանները որոնք են, ասենք, մի սպանիր, մի գողացիր, մի շնացիր, ուրիշի ընկերոջ ընտանիքին մի նայիր, ունեցվածքին մի նայիր, չէ՞, սրանք պատվիրաններ են, որոնք բարոյական պատվիրաններ են, բայց ճշմարտաբար այս շրջանում բոլոր միերը համված են, սպանիր, գողացիր, ստիր, ինչ ուզում ես արա, գիտեք ինչն է հետաքրքիր, որպեսզի նյութական շահը պահպանես, նպատակը այդ է։ Դուք հիմա բերեցիք, ասենք, միերի այդ շարքը, տասնաբանյայի շարքը, բայց օրինակի համար այստեղ Ենովքի պարագայում տասնաբանյան չկա դեռ, շատ հետաքրքիր, ասում եմ ժողովրդը սրան անդրադառնա, տասնաբանյան չկա Նոյի պարագայում, երբ որ Նոյ 6-ի, ծննդոց 6-ինում Աստված ասում է արդար էր Նոյը, տասնաբանյան չկար Աբիմելեքի պարագայում, երբ որ Աբրահամը իր կնոջը իբրև քույր ասեց, սա քույրս է և ուզում էր ամուսնանար, վերջում ուզեցավ, երբ որ Աստված պատժեր, Աբիմելեքը ասեց, ինչ ես ինձ պատժում, ես մաքուր սրտով մոտեցա և ասում է, ես գիտեմ դրա համար, ես ուզում եմ, որ դու հեռու մնաս։ Տեսեք, ուրեմն ինչ եմ ուզում ասեմ, այս միջև օրենք, մովսեսական օրենքը, որ հետո կարելի է խոսել նաև այս մասին, Աստծո բարոյական պատվիրանները մեր մեջ են։ Եվ դրա համար Հռոմեացի թղթում Տիպողոս առաքյալը ասի, որ նրանք, ովքեր որ օրենք չունեն, ըստ իրենց խղճ մտանկի պիտի դատվեն։ Այսինքն բարոյական նորմերը նույնիսկ Աբիմելեքի պարագային, որ հրյա չի կամ ասենք Աբրահամի կամ հետևոր չի, որ չասենք հրյա էլ չի, որտև դեռ ազգը չի ձևավորվել իբրև այդպիսին հրյա, ինքը նույնիսկ ուներ բարոյական պարտավորություն, եթե քույրներ ուրեմն իրավունք չուներ ձեռք տալու, ինքը գիտեր սա, սա մեջն է, օրենք չկա դեռ։ Եվ սրա համար շատ հաճախ հետագայում Պողոս առաքյալը պետք է ասի, որ սա ավելի լավ է, որտեղ մարդ Աստված հարաբերությունը մաքուր էր դրած, բայց ինչի օրենք եկա, որովհետև մարդիկ այս խղճ մտանկը սկսեցին բթացնել։ Այո, նյութականացրեցին, ավելի կշերկը թեքվեց դեպի նյութի կողմը, Աստվածային այդ Աստուն ընդհանրապես մոռացան, այո, մոռացան, ճիշտ է։ Եվ դրա համար հետաքրքիր ինչ է, դրա համար Աստված նախընտրեց գրել, սա եթե անես սա է, եւ նայում ենք ասենք օրինաց երկրորդում նորինաց, նախ Եղելից գրքից սկսած ամբողջը պատվիրանը, եթե սա արեցիր կսպանվես, եթե հարևանիդ կնոջը կպար ես կանես, եթե ես կքարկոցվես, եթե սենց արիր, եթե անասունների հետ հարաբերվեցիր, եթե անառակություն գործեցիր, եթե արվամոլություն, ամբողջը մեղք պատիշ, մեղք պատիշ, մեղք պատիշ, մեղք պատիշ, որովհետև տեսա, որ բարոյական նորմերը առանց օրենքի գիտակցության կամ ասենք մարդուն պարտադրության չպետք է կարողանան իրենք իրենց այդ բարոյական նորմերը պահպանել։ Հիմա այստեղ այս շրջանում էլ այդպես է։ Այսինքն Աստծո պատկերը կորսեցին իրենց։ Այո, պատկերացու, եթե այստեղ Միացյալ Նահանգների մեջ, վերցնենք, որ մենք ապրում ենք, ես չեմ ուզում Եվրոպայի կամ ուրիշ երկրների մասին խոսել, Միացյալ Նահանգների մեջ 100 տեսակ ժողովուրդ կա, աշխարհի ամեն կողմից այստեղ մարդիկ կան, դու պատկերացու, որ օրենքներ չլինեն, ասենք քաղաքացիական օրենքների մասին է խոսքը, այլ աստվածային օրենքների մասին չեմ խոսում, քաղաքացիական օրենքներ, որոնք սահման են դնում քո ասենք կյանքիդ, որ այսպես չանես, պատիժ կստանաս, որ այսպես անես, պատիժ կստանաս, պատկերացու, եթե այդ օրենքները չլինեն, այլ աստվածային օրենքը քիչ առաջ ասի, աստվածային օրենքների մասին չեմ խոսում, Երանի մարդիկ իրենց մեջ երկու կարևոր օրենքների գիտակցություն ունենան պահելու, աստվածային օրենքը և մարդկային օրենքը։ Այո, և դրա համար այս երկու կարևորը մարդու մեջ, որ ասում ենք մարդու մեջ հոգեկան հարստություն, ֆիզիկական հարստություն, այս երկուսը նորմերը պիտի պահպանվեն, կշերկները հավասար պիտի լինեն, որ մարդը իսկապես դառնա ճիշտ բարի մարդ, լավ մարդ, շնորհքով մարդ։ Տերեր, քանի որ խոսեց